kitabıma Chi Kandı ve Lufasa de Esmasa. İran kozumun Esmasa Kandı. Çünkü de minç hatta alı İran ziyete Esmasa Kandı. İz korçu Kandı minç bet kalini var. Minç ve en uzun Kandı ne yapar mı? Kandı var yas tesa var. Nimkere yete Ուղայած գծով գակ դեպի պատը հիմքը բերում է այնտեղ, որտեղ երեք ուզում էին քանդ էին իրար, այնտեղ, մենք տեսեք, հա։ Ամեն դեպքում աղմուկից հետո դադարեցին, թե չէ արդեն քանդված կլիներ սա։ Ըստ ես պետք չէ ջանքը գործադրել այս մասը պահպանելու համար, ինչ անենք, որ մի քանի տարի ուշ է կառուցվել հիմնական այդ ֆասադային հատվածից։ Իր ամբողջականությունը այսպես ավելի ճիշտ չի, այսինքն, ըստ ես։ Իհարկե ամբողջականությունը ճիշտ է։ Ոս չի կարելի այսպես արհամարել։ Այս մասնա թող մնար, այս մասնա թող մնար։ Չի կարելի քայրը քանդել այդ զարդաքանդակները, թեկուզ մի քիչ ուշա կառուցված։ Իսկ իրանք ինչ են կառուցելու։ Գծել ներքևում։ Այ այդ քանդակները ես տեսնում եմ, այդ ներքևում գծածը, այ հենա։ Կարելի պահպանել դրանք եւ տեղադրել հետ։ Ինձ թվում է իրանք պետքա տեղադրեն հետ։ Եվ շենքը լրացնեն այդ մասով։ Իսկ իրանք ուզում են այդ մասը քանդել եւ միացնել այս սյունը, տեսնում եք, այս սյունը նպատակը դա է եղել։ Չեն քանդելու սա։ Եվ նաեւ պետք է հետևում, որ այս շենքը չքանդեն, դա քանդելու բան չի, ինձ թվում է չկա այդպիսի մարդ, չի ծնվել, նույնիսկ օտար ազգ, որ գա եւ ուզենա քանդել շենքը։ Այս ձեզ ինչ կկորի մեր քաղաքից, եթե այս հատվածը կամ արժանանա Արամի 30-ի կամ այս շենքերի ճակատագրին։ Դե Արամի 30-ը, գիտեք ինչ, Արամի 30-ը այս չի կարելի համել այս շենքի կամ յուր շենքի հետ։ Ինքը փոքրիկ, ինչ-որ խարակտեր ռուսերեն բառով, խարակտեր ունեցող անկյուն էր, որը մենք սիրում էինք։ Եվ դա Արամի 30-ը երբ որ քանդվեց, դա Երևանի ցավն է, ոնց որ կպնեին Երևանի ներվին։ Այսինքն շատ շատ ներվեր են կպել, բայց դա ինչ որ ատամի ներվեր էլի, որը շատ ցավը դեր ու ոնց որ Երևանը բղավեց օգնության կանչեց։ Չի կարելի իմ հաշվարկներով, եթե չեմ սխալվում, մոտավորապես 15 գեղեցիկ կառույցը մնացել, որոնք պետք է պահպանվեն։ Ես դեմ չեմ հին Երևանին կառուցմանը, բայց Երևանը ոչ թե քարերից սարքած ինչ-որ քույտա կամ հուշակարա, որ այստեղ եղել է հին Երևանը, հա, մենք թաղեցինք եւ կառուցեցինք մի հուշակար, որը կոչվում է հին Երևան։ Այն Երևանը միջավայր է, եթե կարողանան այդ միջավայրը ստանան, ես կասկածում եմ, որովհետեւ իրենք չգիտեն այդ ինչ միջավայր է։ Կառուցողը պետքա Երևանի զարգերակը իմանա որտեղ է։ Մենք գիտենք, մենք զգում ենք, լսում ենք այդ զարգերակը։ Իսկ իրանք չգիտեն, ասեմ չգիտեն, որովհետև ոչ մի փորձ չկա, ոչ մի ապացույց չկա, որ իրանք սիրում են Երևանը։ Իրանք ասելով մի քանի սեփականատերեր, որ պիցայի, հա, պիցայով ասեմ, որ երեխեքն է հասկանան, պիցայի պես կիսել են Երևանը եւ դարձել են սեփականություն։ Եվ փոքր կենտրոնը այլանդակ բարձրահարկ տգեղ շենքերով լճացրել են։ Շուտով տրանսպորտի պրոբլեմներ կլինի, շուտով հայերեն չասեմ, որ բոլորը էլի հասկանան, կանալիզացիայի պրոբլեմներ կլինի, շուտով բավականին մեծ պրոբլեմներ, աղբահանության պրոբլեմ կլինի։ Դրանք հաշվի չեն առնում, իրենց համար նորից կրկնում եմ, Երևանը այս է քառակուսի մետրը ոտքով չափելով, իրանք քառակուսի մետր են չափում ու ասում են այսքան փող անելու ամեն հարկը, այդ դա է։ Իսկ սա ես խոսք եմ տալ, իրենք չեն քանդելու, որովհետև ես մենակ ես չեմ, միլիոն պլյուս միլիոն,